Շնորհակալություն հարց ընձեռելու հնարավորության համար։ Սրբազան հայր, ես ապագա Էրիկ, ես ապագա դիվանագետ եմ, պատմաբան, դեռևս դիմորդ եմ։ Ակամայից արաբական ոստիկանապետություն հիշեցնող մեր երկրում, երբ գործող վարչախումբը ուղղակիորեն պատասխանատու է միայն ժողովրդին հարկերի ենթարկելու և ճնշելու համար, գործում է նրանց չարավոր անգործությունը և հանցավոր նաև մեղսակցությունը հոգևոր դաշտում ևս, երբ աղանդավորները ծլում, ծաղկում, զորանում են ցավոք և նրանց մասնակցությունը այս ամենում ևս ակնառու է, անգամ կան բազմաթիվ փաստական տեղեկություններ։ Իմ հարցը հետևյալն է. ինչ պետք է անենք մենք հիմա, այսօր և վաղը աստոկամոք տեղի ունենալի իշխանապողությունից հետո։ Այդտեղ այդքանը գիտեր են, պատասխանը լինի։ Օրինակ ինչ դիվանագետ մարդ ես ասում։ Դու գիտես ինչ տեքստ ասեցիր։ Ես մի ամբողջ կյանք ապրել եմ, այդ տեքստը չէի կարող ասել։ Որ իմաստով ինչ պետք է անենք, էլի։ Հոգևորությունը դադարեցնելու։ Ուղղակի պետությունը պետք է վերադառնա իրավական դաշտ։ Նայեք, հայ եկեղեցու համար ինչքան է տարօրինակ հնչի։ Ոչ այս կերպով, բայց ազատությունը կարևոր, և քրիստոնեության համար ազատությունը կարևոր երևույթ, ասեմ, գաղափար, ասեմ, միավոր, ասեմ, կարևոր հատկանիշ ու գաղափարը ազատությունը։ Ազատության ոչ միայն ազատություն որպես բացարձակ արժեք, այլ նաև ազատության ընկալումը նույնիսկ։ Եվ երբեք սահմանափակում այդ իմաստով հայ եկեղեցին ճնշումների, բռնությունների և այլ իմաստով չունի։ Եվ բայց այդ ազատությունը պետք է ծառայի մարդու որակների բարձրացմանը, իրավունքներին, պատասխանատվությանը, դա չպետք է դառնա ազատականացված, այսպես կոչված հասարակության մեջ գրեթե անարխիայի վերածվող վիճակին, որը իմիջիայլոց հարաբերականության տեսությունը սոցիալական հարաբերությունների մեջ բերում է մեզ, ինչ ուզում եմ անում եմ, վերջ։ Հիմա գալով կրոնական ոնց որ ազատության մասին են խոսքեթ, հա, թե գործունեության, ուրեմն պետք է սահմանվի այդ գործունեության ոչ թե հոգևոր միայն ասպեկտով, այլ պետության անվտանգության տեսակետից, ինչպիսի անվտանգային միջավայր են այս կազմակերպությունը ստեղծում կամ չստեղծում, ինչպիսի վտանգներ են բերում, արդյոք ծառայում են տարբեր գործակալական ցանցերի, տարբեր պետական շահերի, որովհետև հոգևոր գերությունը ավելի մեծ է, քան ֆիզիկականը։ Տեսեք, ես օրինակը շատ եմ բերել։ Մովսես Խորենացին մեզ պատմում է Արա գեղեցիկ և Շամիրամի մասին։ Ինչ է մեր մտքի մեջ այս պատմությունը։ Լեգենդ, առասպել, չէ։ Բայց խորքում շատ կարևոր պատգամ ունի։ Շամիրամը հաղթել է Արա գեղեցիկին, ժողովուրդը ընդվզել են հայերը։ Շամիրամը տեսնում է, որ այդ ընդվզումը կարող է բերել նոր պատերազմի և մի գուցե չկարողանա դիմակայել։ Եվ ինչ անում, ստեղծում է պաշտամունքային միջավայր, արալեզներով պայմանավորված Արա գեղեցիկով և բերում է Հայաստան։ Եվ ոչ միայն Արա գեղեցիկի պաշտամունքով, այլ նաև իր կուրքերի, ասում եմ Մովսես Խորենացին, այսինքն ֆիզիկական այդ հաղթանակը իր շորշապելի է դարձում նաև հոգևոր գերությամբ։
Եվ բոլոր ժամանակներում նույնն է, նույնն է 1921 թվականից հետո այդ մեծ աղետից հետո, պատերազմից հետո, աշխարհակահաղաղական իրավիճակի փոփոխություններից հետո։ Եվ հետևաբար մեր կյանքում բացի իր հոգևոր արժեքից, նաև պետական նշանակություն պետք է հաշվառնել։ Ինչպես է դա նպաստում և ծառայում պետությանը և զարգացմանը, ինչպես ասեմ, հայկական օրակարգին, արդյոք այնտեղ ամբտանգային խնդիրներ չկան, արդյոք այնտեղ նրանց միջոցով գործակալական ցանցեր չեն գործում, որովհետև որտեղ զենքը չի աճողում, այնտեղ հոգևոր դաշտն է աճողում։ Սա շատ հոգևոր բարոյական գաղափարական։ Հետևաբար պետք է ուղղակի օրենքը կարգավորվի ավելիով և հավասարությունը թող լինի բոլորի միջև, բայց այդ ու անդերց այդ մի քանի ասպեկտը, որ նշեցի, դրանք շատ կարևոր լրջագույն ուսումնասիրության թեմա պետք լինի։ Կարծում եմ այսքանը։ Շնորհակալություն հարցին պատասխանելու համար, Սրբազան Հայ, ճիշտ ասած, մեկ անգամ ես հանդիպում եմ ունեցել ազգային ժողովում քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Արմեն Խաչատրյանի հետ, և նրան այս նույն ոճով տվեցի հարցը, թե ինչու պետությունը չի կանխում աղանդավորների աճը, և այսպես ես նրան էի մեղադրում, և նա հունը փոխեց այլ կողմ, նա սկսեց եկեղեցուն մեղադրել, թե եկեղեցին շատ գործ ունի աղանդավորներին կասեցնելու համար, և մեղադրեց նաև Սրբազան ամենայն հայոց կաթողիկոսին, նաև մեր Սրբազան հայերին քաղաքականությամբ զբաղվելու մեջ, որին ես ամենևին էլ դեմ եմ, ուզում եմ իմանալ այդ ինչ պետք է անի եկեղեցին, որ չի անում, և ինչու են նրանք շարունակ մեղադրում եկեղեցուն։ Շնորհակալություն։ Նախ եկեղեցին միայն եկեղեցականները չեն, բնականաբար, իր ամբողջության մեջ են։ Երկրորդ, եկեղեցին իր գործառույթները իրականացնում է այնքանով, որքանով իր հնարավորություններն ու կարողություններն են։ Սա ներառական պետք է դառնա բոլորի համար։ Պարզապես մեղադրելու եկեղեցու մյուս կողմից դռները բացելու, որով ինչ ուզենա անել, դա երկերեսանությունը, երեսպաշտությունը։ Իսկապես այդպես է, որևէ ձևով աջակցություն ունեցել են այդ ծրագիրը իրականացնելու համար, լավ եկեղեցում, ունեցել է պետությունը, որևէ կերպում, նյութական միջոցներ, հնարավորությունների դաշտ ստեղծելու, ոչ, չի ունեցել, պասապետության անվտանգության խնդիրների մեջ չի մտնում, չի մտնում, եկեղեցին պետք է, ասենք օրինակ, ոսկե պարուն կանգնած Եհովայի վկաների քարոշչությունը, եկեղեցու գործնա թե պետական անվտանգության ծառայակիցների, ծառայողների, որոնք գնում էին մարդկանց քարոզում էին զենք չվերցնել և այլն և այլն և այլն սահմանային գոտիներում։ Բայց սա ի՞նչ է, պետական անվտանգության խնդիրը թե հոգևոր։ Սրան կեղծ խոսակցությունը դա, աշուշտ որ պետք է տեղի ունենա փող լրացմամբ, բայց պետությունը չպետք է մտածի իր անվտանգության, այսինքն սրանք չեն էլ մտածում, եթե մտածեին այսպիսի իրավիճակը մենք չենք այդում։ Երկրորդ տղես հիշի, Երիկ ջան, ով քեզ ասում է քաղաքականություն բառը, հիշի, որ մեր երկրում քաղաքականություն գոյություն չունի, ամեն ինչ հիմնված է այս մարդու որդիների կողմից քմաճոքի, ստի մանիպուլացնելու, խաբելու, մոլորեցնելու վրա, որևէ գործառույթ քաղաքական իմաստով չի իրականանում, որևէ ինստիտուտ որպես քաղաքական միավոր չի գործում, հայկական ժամանակ թերթը ավելի մեծ ազդեցություն ունի, քան ներքին զորքեր, ներքին գործերի նախարարությունը կամ դատախազությունը կամ նույնիսկ ազգային անվտանգության ծառայությունը, այն իրենց մյուս քարոշչամիջոցները էլ ավելի մեծ ներկայություն ունեն, քան որևէ ինստիտուտ Հայաստանում։ Սա իրականությունն է։ Եվ հետևաբար մեր գործը ոչ թե քաղաքականությամբ զբաղվելն է, և եթե նույնիսկ զբաղվում են, այդ պատճառը եղել է այն, որ դուք այնքան եք ոչնչացրել ամեն ինչ, որ ստիպված մենք էլ ենք զբաղվում դրա, բայց մարդկանց սաստելը, ասելը, որ սա սխալը, երկիր հանձնելը սխալը, այս քաոսը ստեղծելը սխալը, այս թշնամությունն ու ատելությունը տարածելը սխալը, ձեր բարձր ամբիոններից կամ ցածր ամբիոններից ամենագրեհիկ խունիգանական վարք ունենալը սխալը, փողոցում մարդկանց վրա թքելը սխալը, ավտոյի տակ գցելը սխալը, սա քաղաքականության հետ ի՞նչ կապ ունի։
Երկրորդ. Եթե հիմա մանրանամ գամ է դաշտ, բա իրենք էին ժամանակին ուզում, որ հոգևորականությունը քաղաքականության մեջ մտներ։ Բա ինչ է, հիմա էլ չեն ուզում։ Դա այն ձեռք կտրելու պատմության պես է։ Ձեռքս կկտրեմ, ես ինչ բանը չեմ անում։ Նույն պատմությունն է տղես։ Եվ հետևաբար, երբ որ ասում ես մարդիկ ստախոս են, է ամբողջ էությամբ, ճիշտ եմ ասում, էլի պիտի կրկնեմ, որպեսզի նաև դուք էլ, դուք էլ հիշեք և դուք էլ հիշեցրեք սրա մասին, հրապարակում, հազարավոր մարդկանց ներկայությամբ, 5 րոպեանոց տեսանյութ է տրվել, այս մարդու ստախոս լինելու մասին, թե երկվել է մինչև այսօր, թե չէ երկվել, արդեն 4-րդ օրն է, չէ՞, 4-րդ օրն է, երկվել, այսինքն այդ էլ եմ ասում, այդ ժապավենը կարող էր լինել մի քանի ժամ, 4-5 րոպեանոց ժապավենը, երկվել են ստերը, թե ոչ, երկվել է որևէ փաստ, որ այնտեղ արձանագրված է, թե ոչ, չի երկվել, բայց մարդիկ ինչ բարոյական իրավունքով կարող են սրան նրան մեղադրել ինչ-որ բաների մեջ, ոչ մի, մեր ամբողջ արածը դրա մասին է, ուրիշ ոչ մի բանի մասին։ Հարց ունեք, արի հարց ունեք։ Վերջի հարց տակա երևի։ Աստված օգնական Սրբազանայր, ես գորնեմ ապագա իրավաբա։ Նախ շատ շնորհակալ եմ ձեզնից, որ հնարավորություն եք ընձեռել մեզ նման հոգևոր զրույց ունենալու ձեր հետ։ Դրա կարիքը մենք բոլորս ունենք։ Հարցս հետևյալն է, մենք բոլորս մեղքեր ենք գործել այս սրբազան պայքարի շրջանակներում, արդյոք կլինի համազգային ապաշխարություն և ինչ եք կարծում մեր նախկին ու ներկա ղեկավարները կմասնակցեն այդ ապաշխարությանը, եթե լինի։ Շնորհակալ եմ։ Ուրեմն, հենց այս շարժումը, երբ ես առաջի օրվանից ասել եմ, ինքնամաքրման մասին է, և այո, ապաշխարության մասին է, դարձ ունենալու մասին է, մեղքերը ընդունելու մասին է, զղջում ապրելու մասին է, և պետք է այո, համազգային լինի, երբ կլինի, եթե մենք միասին կորոշենք, և կորոշենք այն ժամանակ, երբ որ մենք այդ ճանապարհի ընթացքում կարողանանք նաև այդ մտածումով հասնել մեր բարձրագույն ծրագրի իրականացմանը, որն է մեր ճշմարտության հաղթանակը։ Դա պիտի լինի, ուրիշ ձև չկա մաքրվելը, հաշտությունը ուրիշ ձև չունի։ Տեսեք, մեր Տերը, ես շատ եմ բերել օրինակը, մեր Տերը երբ բանը մարմին եղավ, Աստծո որդի մարդացավ, մեկ նպատակ էր, մեկ կարևոր նպատակ, հաշտություն ունենալ մարդու հետ, վերականգնելու են խզված կապը, որ մարդու մեղքով առաջացել էր Աստծո և մարդու, և մարդ մարդու միջև, և մարդ առաջագործության միջև, և Աստծո որդու մարդացումը, մարմնացումը մեր տիրոջ, այդ հաշտության մասին էր, փառք Աստծուն բարձունքներում, երկրում խաղաղություն, մարդկանց մեծ հաշտություն, այս հրճակեցին։ Հիմա, բայց այդ հաշտությունը դժվար ճամփով տեղի ունեցավ, խաչելությամբ տեղի ունեցավ, արյունով տեղի ունեցավ, այսինքն ոչ թե ասում ֆիզիկական արյունով, այլ այդ զոհաբերությամբ տեղի ունեցավ, խաչելությամբ տեղի ունեցավ, որին էլ հաջորդեց հարությունը։ Հիմա մենք գտնում ենք այդ խաչելության փուլի մեջ, և որին պետք է հաջորդի հարության փուլը, համընդհանուր հաշտության փուլը։ Հաշտությունն էլ իր հերթին չի ենթադրում չարդարադատությունը, ավելի խորը ենթադրում է արդարադատությունը, իսկ նախկին, ներկա ղեկավարները և մնացած բոլորը, բոլորս էլ և նախկինի մեջ ենք և ներկայի մեջ ենք, մեր ապաշխարության ճանապարհը պետք է անցնենք, բոլորը պետք է անցնենք, մաքրվելու մեծ-մեծ հնարավորություն ունենանք մենք, և այդպիսին
Հենց այս շարժման նպատակներից մեկն էլ դա, երբ որ ասում եմ ես հաշտության օրակարգ, հաշտության օրակարգ, ես սա մասին եմ խոսում, ամեն մարդի չափը բաժնում մեղք ունի, ես ամբողջ աղետի մեջ, մեկը մեծ, մեկը փոքր, բայց դրանց ոչ մի բան չի փոխվում, և որտեղ արդարադատությունն են գործելու նաև, և արդարությունն են գործելու, և սկզբունքից ոչինչ չպետք չի շեղվում։